Ես միշտ ասել եմ, որտեղ երկու հոգի մարդ, պահանջես Նիկոլի գնալը, ես երրորդն եմ լինելու։ Ու ես հենց որ վերակագնվել ընդդիմության ասած այս ցույցերը կապ չունի որ ֆորմատով, ես միշտ եղել եմ։ Ու պարզա որ այսօր էլ եմ ես դեր։ Պարոն Գրիգորյան, այսօր գլխավոր շտաբը ասել է, թե բանակը միացավ վարչապետի հրաժարականի պահանջին, ձեր համար սպասելի էր։ Ոչ, իմ համար սպասելի չէր։ Ես առաջիններից եմ, որ շատ կոշտ քննադատել եմ գլխավոր շտաբի հրամանատարին Օնիկ Գասպարյանին, եւ ես չնայած այսօրվա իր քայլին, որը շատ ողջունելի է, բայց ուշացած, էլ եմ ասում, որ գտնում եմ, որ ինքը շատ թույլակամ է իրեն ցուցաբերել պատերազմի ժամանակ։ Բայց ոնց որ ասում են, լավ է ուշ, քան ստե երբեք։ Պետք է շուտաներ, իհարկե ողջունելի է, երկիրը դավաճանում են, բա ով պետք է երկիրը փրկի, ոչ թե մեր բանակը։ Էնա մենք դուրս են գալիս, մենք ասում են, մենք ձեր վրա կրակելու ենք, մեզ բերման են ենթարկում, քրեական գործեր են բացում, ծեծում են, բայց մենք դուրս են գալիս։ Օնիկ Գասպարյան ոչի բան չի անում, հարկ ասցո այսօր արեց, ու ես պահանջում եմ, որ ինքը գնա մինչև վերջ, չեմ խնդրում իրան։ Պահանջում եմ միպրև ՀՀ քաղաքացի, որը որ օգնում է իր բանակին։ Նիկոլ Փաշինյանը ասածը շատ վաղուց ոչ մի նշանակություն չունի։ Նիկոլ Փաշինյանը տակը ծռած վերգոյա։ Իր ինքը տղամարդ չի, որ ես լսեմ, թե ինքը ինչ ասում։ Համացածում տարբեր խոսակցություններ են շրջանառվում Telegram-յան ալիքներից, մեկն էլ գրել էր, որ պատրաստվել է թիվ 1 ուղղաթիռը եւ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է մեկնել։ Չեմ կասկածում։ Չեմ կասկածում, ինձ մի հարց է հետաքրքրում։ Ուշ։ Ինքը երկու հատ քաղաք կարա գնա։ Իստանբուլ ու Բաքու։ Իրան ոչ մի ուրիշ քաղաք չի ընդունի։ Խնդրեմ, դեմ չեմ։ Թող գնա մինչև կյանքի վերջը ընդեղ ապրի։ Իրան թուրքերը շատ են սիրում։ Տեսնեք ինչ քրախճանքա թուրքական ռուսալեզու բանը Telegram կանալներում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը արդեն ասել է, որ Հայաստանում անթույլատրելի է անել զինվորական հեղաշրջում։ Իս ամբողջ աշխարից Նաթիկ Փաշայևին երկու երկիր է աջակցում, դա Թուրքիանն ու Ադրբեջանը։ Այդ ուր թռնի իր ինքնաթիռը։ Ձեր կարծիքով բանակի հրաժարականին միանալու կոչը կդառնա պատճառ, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական դա։ Ես շատ հուսով եմ, որ այսօր վերջին օրը կլինի, երբ որ թուրքա մոլ դավաճանները իշխում են իմ հայրենիքում։